Ժողովրդների իրավիճակների համար, ոչ թե քննության ընդհանրապես process-ն է կանգնավոր, այլ դրա բացահայտումն է եւ քրեական հանգամանքները բացահայտումն է։ Այսինքն այն տեղեկատվությունը, որ նշվում է, որ տեղեկություն չունեն, որտեղ վերջերս Գյումրիում նույնպես իրավիճակներից Թիկին Ռիտան նման հայտարարություն արեց, որ անգամ ես նման տեղեկատվություն չեմ փոխանցում, դա կարծում եմ սխալ ընդհանուր ձևակերպում է, որովհետև այն տեղեկատվությունը, որը որ տիրապետում եմ ես նախաքննական մարմնին, կամ տիրապետում եմ իմ մասնավոր գործողությունների արդյունքում, այսինքն ես ասցելելով հենց սահման, այդ թուրքական սահմանային հատվածը, որտեղ որ ֆերմակովին հայտնաբերել էին, ձերբակալել էին, հանդիպել, զրուցել եմ տարածքում բնակվող կամ աշխատող տարբեր մարդկանց հետ, դեպքի վայրի հարակից բնակվող անձանց հետ եւ նույնպես որոշակի տեղեկատվություն եմ հավաքել եւ այդ տեղեկատվությունը նույնպես փոխանցվել է հարազատներին։ Այլ բան է, որ ես ինքս չունեմ այն հարցերի պատասխանները, թե իրականում ի՞նչ դրդա պատճառով, ինչու է ցած տունն է, կամ ի վերջո Պերնակով հետ ալյանսին եղել են, թե ոչ։ Ես այդ հարցերի պատասխանները չունեմ, ֆեդերալը չեմ կարող դրամարկել։ Այսքան դուք էլ եք հաստատել դժգո ընթացքի։ Ընթացքի հետ կապված հետևյալն է խնդիրը։ Դժոխ կողմը բնականաբար դժգոհ է այնքան ժամանակ, քանի դեռ չունի բոլոր հարցերի պատասխանները, թե ինչքան ինչ գործողություններ է կատարվում։ Դա մեծ հաշվով, ասենք, նախաքննական մարմնի խնդիրն է, բայց իրականում ի վերջո հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել։